Asta joi. Mere sunt cam arta hert niste, mec, antam ha, de când a desene gurțul om greta. Și atla fargeli gurțen care ne cani vor anrajit sunt care sunt ha kitze mihatel, mer, am apata san caruciet când ar gelu. E mai ține mai încun în jam ketel, mi ceva aprilie mec în pet ca uji meci mătas lini, vă pesi e stare ce vor acasă zârcven. Hancar să vor avea marzic, ne-ți vor avea mecă, e sunt hați cum e zircul, vă întați cum. Verșnacan ați felă, e pastați mergi, dar vedea că este uțean arăci arcvați înainte în ce anrajește, e vorbes. Înțelegem, hați, nahă gățin. Este uțean când ar cum în fizică, ca în cultură, e sport, ima sin oren cum popohuțune, reprațune, catare lum, ma sin oren china hachiță, himna ca în zecuțoră. E nahă gățin, hina că iesem. Արկելի գործընկերներ արդեն բացման խոսքում ներկայացրեցի, որ արված են որոշակի առաջարկություններ եւ դրանք հստակեցված են, եթե ունեք այլ հարցեր այս ընթացքում։ Չունենք։ Հարակից զեկուցող կլինի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Կարեն Գիլյանը, պարոն Գիլյան, համեցեք։ Շատ գովում են, մեզ շատ լավ են ընդունում, շատ գոհ են Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատանքից, հիմա չլինի որ էլի սրա պատճառով խնդիր ունենանք։ Շնորհակալություն։ Շատ լավ, հարցեր ունենք, պարոն Գրիգորյան։ Չկան։ Ունեք։ Հա, համեցեք։ Խնդրեմ, առաջին երկրորդ ընթերցում փոփոխություններ ասեք, կա դրա մասին մի քիչ մանրամասներ։ Ասենք դոպինգ, թե դոպինգ, դոպինգ անել, այսպիսի… Հիմնական նպատակ է միջազգային տերմինների ճիշտ կարելի ասել թարգմանություն և… Պարոն Աստանյան, դուք էլ կլինեք հանձնաժողովի անունից եզրակացություն ներկայացնող, ավելացնելու բան ունեք։ Ես կարող եմ մենակ ասել, որ փոփոխություններից առաջ էլ, առավել եւս փոփոխություններով շատ հոյակապ է, որովհետեւ դա վերջիվերջո Հայաստանի պատիվն է միջազգային արենայում եւ առաջին նաեւ մեր սպորտի առողջ պահելու ցանկությունը։ Շնորհակալ եմ։ Պարոն Գապրելյան, ուղղակի տեղեկացնեմ նաև, որ հասել ենք նրան, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ համատեղ ՎԱԴԱ-ն Հայաստանում գագաթաժողով է անցկացնելու մյուս տարի։ Սա ամենտեղ չէ, որ անցկացվում է, և սա լուրջ ձեռք բերում է, հավատացնում եմ ձեզ։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, այլ ավելացնելու բան չկա, չէ՞։ Հետևաբար քվեարկության եմ դնում ֆիզիկական կուլտուրա և սպորտի մասին օրենքում փոփոխություն և լրացում կատարելու մասին օրենքին նախագիծը, երկրորդ ընթերցմամբ ազգային ժողովի ներկայացնելու հարցը, ովքեր են կողմ, կողմ 4, դեմ, ձեռնպա, շատ լավ, շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մինչև հեռանալ ես թուղթը ստորակ, մեր նիստը ավարտվեց, չէ, երկրորդ ընթերցումը ավտոմատ գնում։